Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ուրախ եմ կրկին ողջունելու մեր բոլոր ունկնդիրներին։ Գիտեք, երեք օր փաստորեն վատառոշ լինելու պատճառով չէի կարողանում եթեր դուրս գալ, որոշ հաղորդումներ ստիպված այսօրերին կրկնեցինք, բայց ամենակարևորը այսօր արդեն ապաքինված վերադարձել եմ և ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ մաղթել են առողջություն, ովքեր ասել են, որ ուզում են ինձ միշտ տեսնել եթերում առողջ և այսպես առույգ։ Այնպես որ պիտի կատարեմ ձեր պատվերը, ձեր պատվիրան ավելի ճիշտ, և ամենակարևորը բաց TV-ի հետ պիտի ծառայենք մեր ժողովրդին։ Սերի բարեկամներ, այսօր մեր տաղավարում մենք կրկին հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության գերագույն խորհրդի պատգամավոր հասարակական քաղաքական գործիչ Ազատ Արշակյանին։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ, ես էլ եմ առողջություն մաղթում ձեզ, առողջ եղեք։ Եղավ, շնորհակալություն։ Օրեր առաջ ստորագրված փաստաթուղթը Երակողմ, այսպես ասենք, Ադրբեջանի, Ռուսաստանի նախագահի և Հայաստանի վարչապետի կողմից մեծ դժգոհություն առաջացրեց մեր հանրության ներկայացուցիչների շրջանում։ Սպասում էիք նման արձագանքի։ Արձագանքի սպասում էի, բայց ստորագրությանը չէի սպասում, այդտեղից սկսենք։ Ես չէի պատկերացնում, որ Եվրոպայի անվտանգության ու համագործակցության կազմակերպության ԵՌ-նախագահությանը կարող էր այլընտրանք դառնալ երեք բռնապետների արմենաֆոբ հայատյաց երեք պետությունների նախագահների ստորագրությունը կամ պարտադրանքը Հայաստանի Հանրապետությանը, ու այդպիսի փաստաթուղթ, այդպիսի ԵՌ-նախագահություն Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, Լենին, Աթաթուրք, Էրդողան, հա ինչ ասեմ, ես չգիտեմ, ինչ ավելացնեմ։ Պատմությունը կրկնվում է։ Նույն, կարծես թե այնքան ծույլ են, որ նորություն, թարմություն չեն մցրել, ուղղակի արտագրում են, ինչ որ եղել է Լենին, Աթաթուրքի ժամանակ, 1920 թվականի նոյեմբերի 3-ին, ասենք, նույնը կրկնվում է հիմա։ Ես դա չէի սպասում, կարծում եմ, որ եթե լինի այդպիսի մի բան, դա կլինի արդեն արդիականացված, մոդեռն, հաշվի առնելով մարդու իրավունքները, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն 30 տարի կա որպես դեմոկրատական պետություն, ես շատ բաներ էի մտածում, որ դրանք հաշվի կառնվեն, ես այդպիսի ելույթներ եմ ունեցել, մտածել եմ, որ սա չի լինի, 20 թվականը այլևս չի կրկնվի, կամ 21 թվականը առաջի կայում չի կարկում եմ, այսը պարզում եմ, որ ես սխալվել եմ, եղավ։ Այդ դա վատ էր, իսկ որ արձագանքը այդպիսին կլիներ, բնական է, որ ժողովուրդը, որ հասարակությունը կհանդուրժի, հեշտությամբ կտանի կապիտուլյացիան, պարտությունը ով է տանում, դժբախտությունը, աղետը, բոլորն էլ դժվարությամբ են տանում, ընդվզում են։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը նույնպես իրավունք ուներ, օրինաչափ էր, ընդվզեց, դա բնական է։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, մի կարևոր խնդիր կա, հաշվետվությունը, այսինքն ընդվզում ենք, մենք պահանջում ենք հաշվետվություն, օրենքով սահմանված կարգով, ազգային ժողովն ինչ է անում, կառավարությունը հաշվետվություն է տալիս այդ թվում և այդ կապիտուլյացիայի այդ խայտարակ փաստաթուղթը նստում բացատրում է, ինչ որ հնարավոր է։ Իդեպ հիմա, սա ես փակագծի մեջ ասեմ, կամ լուսանցքում ասեմ, հիմա ոչ թե բացախոսությունն է, բաց տիվեյում ենք, չէ, բաց բերանություն է սկսվել, պետական գաղտնիքներ են
պետական պաշտոնյաները, ես անունները չասեմ, բաց բերանություն են անում, բաներ են ասում, որ երբեք չի կարելի ասել, օրինակ հայկական բանակի մասին, ռեսուրսների մասին, այդպիսի բաները անթույլատրելի են, արժանապատվությամբ պետք է տարվի նաև պարտությունը, պարտությունը նույնպես պետք է արժանապատվությամբ տարվի, այդ ինչ եք բերանները բացել, ով ինչ գիտի, ինչ էլ չգիտի, ասում է, փակեք բերանները, հաշվետվություն, օրենքով սահմանված կարգով, հաշվետվություն և Արցախում, և Հայաստանի Հանրապետությունում ազգային ժողովները կամ համատեղ, ես կուզեի մի անգամ համատեղ նիստ լինի Երևան քաղաքի կենտրոնում, ազգային ժողովում թեկուզ, Արցախի ազգային ժողովի հետ միասին, այս առիթով հաշվետվություն լինի, հաշիվ, ինչ եք արել, պաշտոնյաները գան ասեն, ինչ են արել իրենք, մենք իրենց վստահել ենք, մենք ձայն ենք տվել իրենց, դա վստահության իշխանություն է եղել և Արցախում և Հայաստանում, և ռեսուրսներ ենք տվել, անսահման, ինչ ուզել արել են, ինչ ուզել արել են, մենք էլ պաշտպանել ենք, ասել ենք, ծառայում են հայրենիքին, հիմա հաշվետվություն, բարեկամներ, հաշվետվություն տվեք, այ մեր ընդվզումը, մեր հասարակության դժգոհությունը պետք է տեղափոխվի այդ հարթության վրա, հաշվետվություն շատ հետաքրքիր կլինի, որ հասարակական և քաղաքական կազմակերպությունները և մենք քաղաքական թոշակառուներս հարցերը պատրաստենք, այօրինակ ձեր միջոցով, ձեր հեռուստատեսության միջոցով հարցաշար կազմենք և իշխանությունը այդ հարցերին պատասխանի, եթե մենք կտեսնենք, որ դա հենց այն է, ինչ-որ արել են, այսինքը առավելագույնը արել են մարդիկ, մեր դեմ եղել է հսկայական իմպերիա, Թուրանը մահմեդական ֆունդամենտալիզմի հետ հարցակվել է փոքր Հայաստանի վրա, դա անհնար էր պատկերացնել, այդպիսի խելագարություն, դա խելագարություն է, որ Թուրանը ֆունդամենտալիզմի, մահամեդական տերորիստների հետ կհարցակվի փոքր պետության վրա, ազգային պետության վրա։ Մեր երկրի առանձնահատկությունը ո՞րն է Հայաստանի Հանրապետության, որ մերը ազգային պետություն է, սա ֆեդերացիա չի, կոնֆեդերացիա չի, իմպերիա չի, ազգային պետություն է, դա նշանակում է էթնիկ պետություն, փոքր պետություն, սահմանափակ ռեսուրսներով, մեր վրա հարցակվել է իմպերիան, և առայժմ կարծում եմ, որ համապատասխան գնահատական նա չի ստացել։ Ես հույս ունեմ, որ այդ պատասխանը կստանա, համարժեքորեն կստանա, այնպես կստանա, ինչպես ստացել են մյուս իմպերիաները, կստանան, նրանք էլ հաշվետվություն կտան իմպերիան, որ մեր վրա հարցակվեց, ուխտը դրժելով ի դեպ, կար զինադադարի մասին պայմանավորվածություն և պայմանագիր, զինադադարի պայմանագիրն է խախտվել, դրա համար նրանք պետք է պատասխան տան։ Ես կարծում եմ, Թուրան եմ ասում, որտեղ հիմա ինչ տարբերություն, մենք միշտ ասում ենք, թուրքերը դիրքեր գրավեցին Ադրբեջանի տարածքում, թուրքերը իրենց տարածքում տեղավորվում են, մեր ժողովուրդը ընդհանրապես Ադրբեջան ադրպատական չի ասել, ասել ենք թուրք, թուրքերը իրենց տարածքում տեղավորվում են, ինչ են անում և այլն, մենք պետք է վերադառնանք իսկական մեզ մոտ ընդունված տերմինաբանությանը, թուրքերը, ես խոսքով շատ վրդոված եմ ես էլ, շատ վրդոված եմ։ Հասկանում եմ, տեսեք, Արցախի նախագահ Արայք Հարությունյանը հարցնում է, ով է ծախել հողերը, և ինքն էլ պատասխանում է, մենք դարել ենք ազգով է, մենք բոլորս մեղավոր է։ Հարով է կար։ Այսինք Ստեփանակերտի, Ճարտարի, Հադրութի քաղաքացիները դավաճան են եղել։ Հաշվետվություն տվեք կիմանանք, մենք կասենք ով էր դավաճան, դատախազությունը, դատարանը կասի ով է դավաճան, հաշվետվություն տվեք, էլ ինչը ձեր բերը բաժանում եք հայ ժողովրդի վրա,
մանդատ եք ունեցել կռիվը կազմակերպելու, քաղաքացական կյանքը կազմակերպելու մանդատ ենք տվել ձեզ մենք։ Կազմակերպեք, դավաճաններ կան, գտեք, դատեք։ Ես ինչ եմ դավաճան։ Մեր Գերդաստանի բոլոր տղամարդիկ ռազմաճակատում են, զոհեր ունենք, վիրավորներ ունենք։ Դավաճան են նրանք։ Ես չգիտեմ, այդ ինչ լեզու է, այդ ինչ կենցաղային լեզվով են խոսում։ Ես այդ քիչ առաջ ասեցի, չէ՞, խոսել չգիտեք, բերանները փակեք, ձեր խոսնակներն էլ ցրեք, ռեսուրսները սահմանափակեն, խոսնակ մի պահեք, դուք հենց ինքներդ խոսնակ եք ու չխոսեք, պետք չի, որ դուք խոսեք, ազգովի դավաճան ենք, զրպարտություն է, զրպարտության համար հարկավոր է դատի տալ Արայիկ Հարությունյանին, Արցախի քաղաքացիները պետք է գործ, դատախազությունը պետք է գործ արուցի զրպարտության համար։ Արցախի ժողովուրդը դավաճան չի, ազգովի հերոս ժողովուրդը կռվում է իր հայրենիքի, իր տան համար, իր տունն է պաշտպանում, ինչ է դավաճան հայտարարում բոլորիս։ Դուք ինչ որ բաներ անում եք, գալիս մեր վրա բաժանում եք, ներգրավում եք մեզ ձեր գործերի մեջ, մենք ձեր չենք։ Եթե դուք դավաճան եք, մենք ձեզ հետ չենք։ Եթե ինչ բանա։ Ես հասկանում եմ իհարկե ձեր վրդովմունքը, որ այս դուք չեք վրդովում, ազգովի դավաճան ենք, բոլորս ենք դավաճան։ Եթե չգիտեմ, որքան էլ փորձենք արդարացնել իշխանություններին, և նույն է, պատասխանատվությունը ամբողջովին նրանք պիտի կրեն, սա փաստ է։ Պաշտպանենք և պահանջենք։ Ես իմ մոտեցումը հետևյալն է։ Ես պաշտպանում եմ նրանց իշխանությանը, ես պաշտպանում եմ։ Ձեր գործը արեք, ծառայեք հայրենիքին, ծառայեք քաղաքացիներին, ձեր գործը արեք, մենք ձեզ պաշտպանում ենք, լիազորություն տվել ենք, աշխատեք։ Բայց նաև պատասխանատվությունը, հաշվետվություն, ինչ եք անում դուք, ինչով եք զբաղված։ Չերնիշևսկին, ով է մեղավոր, ով է մեղավոր այս վիճակի համար։ Եվ ինչ անել, ով է մեղավոր և ինչ անել։ Այո, եւ ինչ անելի մասին շատ քիչ է խոսվում։ Մեղավորներ հերթով իրար մեղադրում են, մեղավորները իրար մեղադրում են, հետաքրքիր է դա։ Դե ասում եմ, Արցախի նախագահ ասեց, որ բոլորս ենք մեղավոր։ Ինչ, ո՞նց ենք բոլորս մեղավոր, դա ի՞նչ բան է։ Ես ասում եմ, չի կարելի, մեղավորները առանձին են, մեղավորները առանձին են։ Պարոն Արշակյան, ես լրիվ համամիտ եմ ձեզ հետ, կիսում եմ ձեր վրտովմունքը, բայց այն ընդվզումը, որ այս փաստաթուղթը առաջացրեց Հայաստանում և Արցախում, պարզապես աննկարագրելի է։ Տեսեք, ընդվզում եղավ, մարդկանց մի խումբ գրավեց կառավարության շենքը, այնուհետև ազգային ժողովը, վանդալիզմի դրսևորումներ, ջարդուխուրդ, անգամ ազգային ժողովի նախագահին ծեծի ենթարկեցին։ Սա գիտեք, սա իսկապես սարսափելի երևույթ է։ Որովհետև օրենքը չի աշխատում, նախորդ, մենք նախադեպ ունենք, ազգային ժողովի պատգամավորը անձեռնմխելի է, նրանից պետք է հեռու մնալ, նա հետ պետք է հարգալից լինել, անկախնանից, որ համաձայն չես հետը, դա հատուկ մարդ է, որ հատուկ կարծիք է հայտնում, պարտադիր չի, որ մեր կարծիքները համընկնեն, բայց նա անձեռնմխելի է, ճիշտ այնպես, ինչպես 1996 թվականի սեպտեմբերին ամբոխը, հանցագործները, պետական հանցագործները ներխուժեցին կենտրոնական ընտրական հանձնաժողով, Հայաստանի դեմոկրատական երկրի համար ընդհանրապես, Հայաստանի Հանրապետության համար չափազանց կարևոր ինստիտուտ է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ազգային ժողովը շատ կարևոր պետական հենարաններից մեկն է, գուցե գլխավորը, այ ես չգիտեմ, գուցե գլխավորը հենց ազգային ժողովը և կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, դրա վրա հարցակվողները խրախուսական են ստացել, խրախուսված են, փոխնախարարներ են, հանրային խորհրդում են, նախարարներ էին, ես չգիտեմ նրանք ինչ պաշտոններ են ստացել ազգային ժողովը գրավելու համար, ու հիմա կրկնվեց, փաստորեն սրանք ոչ թե կդատվեն, պետք է խիստ դատվեն,
Տեսեք, դատարանը ինքն է որոշում։ Ես որպես քաղաքացի ասում եմ, դրանց խիստ դատեք։ Հայկական պետության վրա հարցակվողներին խիստ պետք է դատենք։ Այ ոնց որ սահմանի վրա հարցակվեց, խփեք։ Սահմանի վրա որ հարցակվում են, մենք ինչ ենք անում, մեր բանակն ինչ է անում, ասում ենք խփեք տղերք։ Այստեղ էլ պետության վրա ես հարցակվել, ուրեմն պետք է խիստ պատժվես։ Կարևոր չի նրա ազգանունը, նրա կուսակցականությունը, նրա սերը։ Ոչ մի բանը կարևոր չի։ Կարևոր որ դա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր է, նրա թիկունքում 10,000 հոգի մարդ կա։ Դու հարվածում ես 10,000 հոգու։ Հարավել եւս այդ ազգային ժողովի նախագահին այդպիսի դաժան ծեցի ենթարկելը դա ընդհանրապես մատով ան ձեռնա մխելի նշանակում է ձեր տալ չի կարելի ձեր չի կարելի տալ հայոց լեզուն դա այդպիսին է ձեր չտաս հերրու ես շատ նախորդն էլ պետք է բացեն դրանց հարկավոր է բոլորին մենք պետք է իմանանք այ բանտում նրանք կան Ամեն անգամ ու մտքով որ անցնում է Հայաստանի Հանրապետության իշխանության կրողին ես ասում եմ անձնավորությունը կարևոր չի ով ուզում է լինի եթե նրան հայ ժողովուրդը վստահել է Հայաստանի քաղաքացիները մանդատ են տվել մենք դա մենք ենք մենք բոլորս ենք ով որ ազգային ժողովի պատգամավորի վրա իմ ճուզած այնտեղ կան մարդիկ որոնց ազգանունը չեմ ուզում տալ այնքան անհամաձայն եմ նրանց հետ Բայց նա անձեռնմխելի է։ Նրանց ով որ կպավ կպնում է մեզ։ Հայաստանի Հանրապետությանն է կպնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մեր բանակին, մեր դատախազությանը, մեր մանկապարտեզին, մեր ծննդատանը, մեր մատենադարանին են կպնում։ Խիստ պետք է պատժել դրանց։ Խիստ։ Առանց վենդետայի, օրենքով սահմանված կարգով հատ-հատ Այս սահմանից տղերքն ասում են գալու ենք հատ-հատ ձեզ գտնենք։ Մենք գնացել ենք սահմանում կռվում եք դուք։ Դուք մեր երկիրը ներսից քանդում եք։ Գալու ենք հատ-հատ թող գան տղերքը, թող գան հատ-հատ գտնեն դրանց, եթե դատարանը չգտնի։ Եթե իշխանությունը չպատժի նրանց, ուրեմն տղերքը պետք է գան վենդետա։ Վենդետա չի դա իրականում, ինքնադատաստան։ Որպեսզի ինքնադատաստան չլինի, հարկավոր է օրենքով սահմանված կարգով բացահայտել բոլորին եւ իմ անձնական կարծիքով խիստ մեղմացնող հանգամանքները հաշվի չառնել։ Բոլորը խիստ պետք է պատժվեն ու բոլորը պետք է իմանան այսուհետև Հայաստանի Հանրապետության դեմոկրատական ինստիտուտների վրա հարցակվողը խիստ պատժվելու է։ Հայաստանին զրպարտողը պետք է խիստ պատժվի։ Ես ուզում եմ, որ դա խիստ լինի։ Դա իմ անձնական կարծիք, ես դատավոր չեմ։ Ես դատավոր չեմ։ Ինչ ուզեմ կասեմ, պետք է խիստ պատժվի։ Դատավորին ասում եմ խիստ պատժի, որպես քաղաքացի։ Ուրեմն ինչ իրավունք ունեք այդ մարդին ձեր տալու։ Իր աշխատանքն է անում։ Լավ չի անում, հետ կանչեք։ Փակեք ճանապարհները, դուրս եկեք ճանապարհը, հա իդեպ ճանապարհները, այդ բանը փակել։ Ես չեմ հասկանում, այս որ ստորագրում են քաղաքական գործիչները քաղաքական կուսակցությունները իրենց ղեկավարները այսինքն ըստ էության մեր երկրի անվտանգության քաղաքացիական գործիքները գործիք են չէ դրանք դրանք որոշել են կենսաբանական զենք օգտագործել Հայաստանում բայց ժապավենները որ մենք կապում ենք որ 3 մետր իրարից հեռու ենք կանգնում զրուցելու ժամանակ։ Բայց դուք ո՞նց եք բերում 100,000 մարդ հավաքում հրապարակում։ Այդ վիրուսի փոխանակման ակցիա եք անում։ Հայաստանի Հանրապետությունը գոսպիտալ եք դարձնում։ Ո՞վ է թույլ տվել կարանտինը խանգարել։ Ո՞ր առողջապահության նախարարը։ Թող վեր կնա հայտարարություն անի։ Էս ինչ եք անում։ Ինչ եք մեզ տարեցների սպանում։ Բայց դուք ծնողներ չունեք։ Պետք քաղաքական գործիչները ծնող տարեց ազգականներ չունեն։ Չգիտեն, որ հիվանդացնելով սպանում են նրանց։ Ո՞նց են կանչում 100,000 մարդ։ Ես այդ դա չեմ հասկանում։ Ու գալիս են մարդիկ էլ գալիս են։ Գալիս հավաքվում են ու ողջագրվում են։
վիրուս են փոխանակում իրար հետ։ Այսի, դա է հետարքին։ Օրենքը չի աշխատում։ Այդ կարանտինի օրենքը չի աշխատում։ Բա մեր ոստիկանությունը ինչի համար է։ Փակեք, ծրեք, մի թողեք, որ հավաքվեն վիրուսը փոխանակեն, մեզ սպանեն։ Այո, 17 կուսակցությունների կողմից 3 հայտարարված հանրավակը։ Դեսա, հերոստատեսությամբ։ Ես չեմ գնացել, դու հետ ինչ են այդ։ Հետ ինչ եք անում։ Ուրեմն հիմա պետք է աշխատի պետական ինստիտուտը, կասեցնել դրանց գործունեությունը։ Դա կենսաբանական զենք է, այդ վիրուսը, կովիդը։ Դա վիրուս է, դա զենք է մեր դեմ։ Դու ինչի՞ կդ զենքը տարածում, ինչի՞ կդ վիրուսը տարածում մեր մեջ։ Ո՞ր է արդարադատության նախարարությունը, դատախազությունը, ո՞ր են։ Մի հատ կասեցրեք դրանց գործունեությունը։ Դե ավելին նրանք հայտարարում են, որ մենք ստեղծում ենք ազգային փրկության կոմիտե։ Ո՞ր ազգին են ուզում փրկել, այն որ հիվանդացնում է։ Ինչ մանդատ ունեն դրանք։ Քանի ձայն ունեն, քանի ձայն ունեն։ Ո՞վ է այդ մանդատը տվել։ Ես մի անգամ տեսել եմ 100,000 մարդ եկան հանրապետության հրապարակ, դրանց ղեկավարն էլ մտավ Մարիոնը, Մարիոտ, հա՞։ Այո։ Մարիոտ գործող նախագահին ասաց հրաժարվի, հենա ես բերել եմ իմ ձայները քվեարկություն անցկացրու։ Ուզում ես վերկաս դրսում քվեարկություն անցկացրու։ Եթե քեզ ձայն կտան դու մնա, եթե ինձ կտան ես եմ մնում, գնա։ Բերեք ձեր 100,000 մարդին կարանտինը ապահովելով։ Եվ մենք հիմա հատուկ վիճակ ունենք մեր երկրում, զինվորական վիճակ է, չէ՞։ Այո, ռազմական դրությունը ոչ ոք չի փոխ։ Այդ օրենքները փոխեք, ուրեմն դուք եթե այդքան քաշ ունեք, այդքան ձայն ունեք, այդքան հեղափոխական եք, հա, ասենք էլի, դա հեղափոխություն է։ Եթե դուք հեղափոխական եք, ձեր թիկունքում այդպիսի ուժ կա, կասեցրեք այդ օրենքները, մենք էլ որ իմանանք դուք ճիշտ եք անում։ Մենք իմանանք, մենք թոշակառուներս, իմանանք ինչ ենք անում մենք։ Կասեցրեք օրենքը կարանտինի մասին, ռազմական դրության մասին օրենքը կասեցրեք, ընտրությունների մասին օրենքը կասեցրեք, կասեցրեք կուսակցությունների մասին օրենքը, բոլորը կասեցրեք, եկեք իշխանության հեղափոխություն հայտարարեք, եկեք իշխանության, մենք էլ կհամաձայնենք, ենթարկենք, չենք համաձայնվի, մենք էլ հակահեղափոխություն կանենք, կպայքարենք ձեր դեմ, լավ բան կառաջարկենք։ Պարոն Ղուշյան, շուրտված է ամեն ինչ, նոր ասում եմ, չէ՞, մարդիկ, որ պետք է պաշտպանեն օրենքը, քաղաքական կուսակցությունները օրենքի ջատագովն են, նրանք օրենքն են խախտում, նրանք պետք է իմանային, որպիսի հեղափոխություն անեն, հեղաշրջում անեն, պետք է այլընտրանքային ծրագիր ներկայացնեն, մեզ հարգեն, մեզ, ոչ պաշտոնյաներիս, պաշտոն չուզողներիս, 25 տարի ասում եմ, ես պաշտոն չեմ ուզում, առաջարկում են չեմ ուզում, ես ուզում եմ քաղաքացի լինել, իմ անցյալը հերիք է ինձ, համիվանել ավելը, ես չեմ ուզում, չէ, ինձ հարգեք, ես ուզում եմ ձեզ լսել, ձեզ, ձեր համար հարկ վճարել, երեխաներիս ուղարկել եմ պատերազմ, կրվում են, արուն են թափում հարազատներ, արունակից հարազատներս արուն են թափում ձեր պարգևավճարների, ռոճիկի, պաշտոնի համար, հարգեք ինձ, որպես քաղաքացի ես հարգելի հարգարժան եմ, չէ, ամեն ինչ անում եմ ձեր համար, բա ինչի չեք հարգում, ինձ հարցրեք, ներկայացրեք ձեր ծրագիրը, կարող է դա շատ էլ լավ ծրագիր է, չէ, ինչ, մենք չգիտենք ինչ ծրագիր ունեն, օրինակ խաղաղության և պատերազմի մասին, այս փաստաթղթի մասին ձեր ծրագիրը ներկայացրեք, եթե սրա հետ համաձայն չեք, այս փաստաթղթի հետ ներկայացրեք ձեր ծրագիրը, եթե այս բանակը, մեր բանակը, մեր հրամանատարությունը ասում է, որ մենք համաձայն ենք, մենք ենք քաղաքական իշխանությանը ասել,
տեղակ ենք պահել մեր ռեսուրսների հնարավորությունների մասին, առաջարկել ենք հաշտության գնալ։ Հիմա, եթե չեք հավանում մեր հրամանատարությանը, մեր զինվորականությանը չեք հավանում, ձերը բերեք, մրցույթը հայտարարեք, չէ, բառանց մրցույթի, դուք ով եք, մի քանիսին ճանաչում ենք, չէ, գիտենք ով են, դուք ով եք, որ որոշեք, ես ոնց պետք է, մանդատ ես ձեզ կընտրեմ, իմ նմանները, Հայաստանի քաղաքացիները, երբ որ ձեր ծրագիրը կտեսնեն, կծանոթանան, մենք իրար հետ կքննարկենք, այստեղ բաց TV-ում կգան, կներկայացնեն, մենք էլ կգանք մեր կարծիքը կասենք, ընտրություններ կլինեն, դուք կհաղթեք, բարին ընձեզ, չէ, իշխեք, կառավարեք, հաջողությունների հասեք, մենք էլ ձեզ ծափահարենք, բայց մերեք կացել ձեր տանը, ես չգիտեմ որտեղ, որտեղ եք դուք որոշել, որ դուք իրավունք ունեք այլ ընտրանքային իշխանություն ձևավորելու։ Ինչ նպատակ ունեք դուք, բա մենք չիմանանք, մեր հայրենիքը դուք տանում եք, մեր ընտրած իշխանությանը դուք վտարում եք։ Ես ասեցի ընտրած իշխանությունը թող հաշվետվություն տա, մի հատ վեր կացեք, ուր եք այդ 88-ը հոգին, այն մի քանի հոգին խոսում են, որոնց մենք չենք ուզում լսել։ Նրանք, որ խոսում են, հիմա ովքեր որ կան, դրանց ես չեմ ուզում լսել, ես ուզում եմ սրանց լսել, սրանք էլ չկան, դա ինձ զարմացնում, բա դուք ուր եք, բայց ուր եք, բա ես հիմա ինչ ասեմ իմ թոռներին։ Մի տեսակ այսպես երկրորդ պլան են անցել իմ քայլականները, լռում են առայժմ։ Երկրորդ թե ես չգիտեմ, ընդհատակ բունկերի մեջ են, որ ռազմաճակատում են գուցե։ Ես ուր եք, վեր կացեք, խոսեք, գործ արեք, պաշտպանենք կամ ընդհակառակը, դիմադրենք, ձեզ դրա համար ենք մենք ընտրել, որ դուք աշխատեք, հիմա դուք ուր եք, փախած եք, ուր են, պրոգուլ, տենց էին ասում, այո, իրանց հասկանալի լեզուն է դա, եվրազիացի են, չէ դրան, եվրազիերենը, եվրազիերեն ասեմ, ուր եք, աշխատանքի դուրս եկեք, դուրս եկեք աշխատեք, որոշումներ կայացրեք, նիստար եք, բաց, փակ, կիսաբաց, նիստար եք, որոշումներ կայացրեք, աղետ է, չէ հիմա, աղետ է, բա որոշում կայացրեք, կարգավորեք, կարգավորեք, նոր օրենքներ ընդունեք, շտապ կարգավորը սահմանադրությունը, իդեպ, սահմանադրությունը բերեք, վաղը միսօր կարող է և արտահերթ ընտրություններ լինեն, ընտրությունների մասին նոր օրենքը ուր է, լավ եմ ասում, երևանցու լեզվով, մեկ-մեկ վրդոված եմ պետական լեզվով, ես լրիվ հասկանում եմ ձեզ, ուր են, հա, բերեք օրենքը, կուսակցությունների մասին օրենքը բերեք, թափթփուկները կուսակցություն են ստեղծում, թափթփուկների կուսակցություն, ատշիպենցի, թափթփուկ, երբ որ ասում եմ հայերենում մի քիչ ուրիշ, բայց ես ռուսերեն եմ մտածում, ատշիպենցի, գիտեք, լես ռուբյատ, շեպկի լիտյատ, ուրեմ այդ շեպկիները, այդ թափթփուկներին մի թողեք, որ կուսակցություն ստեղծեն, կուսակցությունը կարևոր բան է, ժողովրդավարական երկրի, ժողովրդավարության գործիքն է, այդ գործիքը լավը պետք է լինի, ոչ թե թափթփուկներից, ընտիր պետք է լինի, լավը, ուրեմ օրենք, օրենք ընդունեք, որ լավ կուսակցություն լինի, որ լավ ծրագիր մշակի, որ չասի ազգովի դավաճան ենք, մի ուրիշ էլ կարի ասում է ազգովի մեր ազգա, իրը թվում է թե, ինքը գնահատող է, ասում է, մենք միշտ էլ տենց ենք եղել, էլ այդ նույն թիմից է, հա, մենք միշտ էլ տենց դավաճան ենք եղել, փնթի ենք եղել, ինքը գնում հայլու դեմը կանգնում են, հայլու դեմը կանգնում են, ասում է, ես ինչ դավաճան ժողովուրդ ենք, հայլու մեջ մի նայեք ձեզ, այդ կարգին մարդում նկար դրեք, նրան նայեք, ձեր աշինով մի չափ եք բոլորին, հայլի, չենք չգիտեմ, ես հիվանդ սրտային եմ, ինչ եք ինձ խոսացնում, պարոն Աշակյան, իհարկե լրիվ հասկանում եմ ձեզ, որտեղ դուք այնպիսի մի ճանապարհ եք անցել, որ
այսօր կարող եք եւ նյարդանալ, կարող եք եւ այսպես քնձի ծաղով նայել որոշ բաների, բայց ամենասարսափելի հայ մարդ եմ, հայաստանի քաղաքացի եմ, 1000 հոգի բարեկամ ու ազգական ունեմ, իմ հարազատ արյունակից տղան հիմա ռազմաճակատում է, ես ամեն րոպե զանգը որ գալիս է, հեռախոսեն զգում եմ, չեմ ուզում նայեմ, չեմ ուզում, որովհետեւ վախենում եմ, ես չգիտեմ ով է իմ ընկերները, իմ հասակակից տղաները, տղաները, հա, պապիկները, մենք երաբլուր գնում ենք, կատաստրոֆա է, գնում ենք, չէ, մենք գնում ենք, երաբլուր ենք գնում, գնում ենք երաբլուր եւ այն երիտասարդներին ենք, բա մեր թոռներին, բա սա ի՞նչ է, ես ի՞նչ եք անում, չգիտեմ, ու հիմա էլ դավաճան եք ասում մեզ, մի հատ տեսեք ի՞նչ է կատարվում, այդ աչթևը, երաբլուր մտեք աչթևը, տեսեք ովքեր են, ովքեր են ողպացողները, դրանց բադավաճան եք ասում դուք, հեն Նապոլեոնը հետարքիր բան ունի, չէ, իր այդ նախարարներից մի քանիսին կանչում է ռազմաճակատում զոհվածների վրա այդ դաշտում, դրանք վատ են զգում, ասում է, տեսեք թե ձեր պաշտոնը ովքեր են պահում, այդ տեսեք այս գինն է, ձեր կյանքի, ձեր պաշտոնի, ձեր ծառայության գինը այս տղերքն են վճարել իրենց կյանքով, ես ուզում եմ, որ նիստերը կառավարության, ազգային ժողովի նիստերը այդտեղ արվեն, այն խունկը, ողբը, տեսնեն 18 տարեկան, 19 տարեկան, դո 30 ու 40 տարեկան, 60 տարեկան մարդկանց կյանքի գնով են իրենք ապրում, նրանք դավաճան չեն, նրանք հայրենասեր են, հայրենիքի համար զոհված մարդիկ են, ու մենք բոլորս պատրաստ ենք դրան, այդ դա է, մենք դա ենք, այդ դրա մասին խոսեք, ով ուտենց բան ասում հարկավոր է վրնդել։ Եղավ, պարոն Արշակյան, շնորհակալություն հերթական բացրիցի համար, ես նորից եմ կրկնում, շատ հասկանալի է ձեր հուզմունքը, վրդողմունքը, որտեղ այլ կերպ չէր էլ կարող լինել, այն ինչ որ մենք տեսանք, զգացինք այս վերջին մի քանի օրերի ընթացքում, միամիսը 40 արսապելի է, ես չգիտեմ, մեկ-մեկ ասում են, բա ոնց եք դիմանում, բա ոնց դիմանաս ես ամենին, շնորհակալություն, շնորհակալ եմ, ձերի բարեկամներ, այսօր բաց TV տաղավարում հյուրընկալել ենք հասարակական քաղաքական գործիչ, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանին, մնանք լավատես, այսօր այսքանը, ցտես չէ։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։